նախագծերը կարող են ընդունվել պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 2/3-ով։ Սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու գործընթացի մասին ավելի մանրամասն Art Projects GDM կայքում։ Սրանք են հոլովակներն են, որոնք որ հնարավորություն են տալու հասարակությանը իրազեկել այս հնարավորությունների մասին։ Ես ցավում եմ, որ սահմանադրական փոփոխությունների ժամանակ ուշադրությունը սևեռված էր ավելի այսպես գլոբալ խնդիրների վրա և սահմանադրության հետի նպատակների վրա, արդյունքում մենք աչքաթող արեցինք այս կարևոր գործիքը, որ տրվում էր քաղաքացիներին, հակառակ դեպքում հնարավոր էր այս գործիքը դարձնել ավելի մատչելի, այսինքն նախատեսել ավելի ստորագրությունների ավելի փոքր քանակ, ինչը հնարավորություն կտար իրականում շատ ավելի հաճախակի և շատ ավելի արդյունավետ օգտագործել այս գործիքը։ Ինչևէ, սա գործիք է, որ այսօր ունենք սահմանադրությամբ, և ես կարծում եմ, որ չօգտվել այդ գործիքից ուղղակի անթույլատրելի է, որովհետև հասարակությունը պետք է դառնա մեր պետության շարժիչներից մեկը, իսկ դա կարելի է նաև կատարել մեծ օրենսդրական նախաձեռնությունների մասնակցելու միջոցով։ Ես ներկայացրեցի հոլովակները, բայց մինչ ուղեցույցները ներկայացնելը ուզենամ ձայնը տալ Եվրասիա հիմնադրամի ներկայացուցչին, որը